Ինչ լավอ่ะ սկսեցիք խոսալ։ Ձերներդ արդեն դուսա գալի, արդեն հելել եք, սենց բաներ եք խոսում։ Անդիմությունը քնթիր, անդիմությունը միշտ էլ լինելու է քնթիր։ Պատրաստ եք, אנձ քնթիր ենք լինելու ձեր համար, դա 100% իմացեք։ Չենք թողելու մարսեք։ 100% չեք մարսելու։ Դուսա գալի շահարկումներից եք խոսում։ Ինչն է շահարկում, որ ասենք գերիների հարցը մեծ սենց ստատուսներ էի գնում, գնում են գերու հարցը լուծենք։ Լուծեցիք եթե շահարկումների մասին են խոսում։ Խոսում ենք նրա մասին, որ Ադրբեջանը 2 միլիարդ 700 միլիոն ռազմական բյուջե ունի։ Իսկ դուք խոսում եք այսպես կոչված հետադիմական մտկերի մասին ու քաղաղական մասին, այդ ենք շահարկում։ Թե շահարկում ենք այն, են, որ ասենք կայո ունակ չեք, այո, ոչ Փաշինյանը, ոչ դուք ունակ չեք։ Ունակ չեք, ցույցա չե, տալի զարգացումը, դա հո մեរ ասելով չի։ Այդտենց է։ Ունակ չեք, չեք կարող, չեք adekvat չեք։ Սյունիկից եք խոսում։ Բան չունեմ ասել, ունեք պատգամավորներ Սյունիկից։ Բայց ոչ Սյունյաց պատ ոչ Սյունիկից պատգամավոր, որ գնացել է Սյունիկ ու որոշ տեղեկություններով ծեծակերը։ Իսկ սենս բանել կա, կարək ձեր մեջ հարցնի կո՞վ է գնացել։ Էդ էլ է շահարկում, չէ՞։ Կամ շահարկումը այն է, որ ասում ենք, ընդեր 60 հարց եք բերել, 60 հարց։ Հիմա տպավորությունը ի՞նչով չգիտեմ, ինչ-որ հագիստ հանդարտ, որ պետության parlamenti-ը մի հարց չկա, որը առընչվում է ստեղծված իրավիճակի հետ։ Մի հարց, մարդիկ պատասխան են տալու, եթե ներեր եք քին հետ վերելու, դա շահարկում, հա, հա։ Շահարկում, հա։ Եթե ք հետ բերում եเรխքին, իշխանություն, այն եք խոսացեք։ Այ հիմա շահարկում է։ Բայց էս ի՞նչ անեմ, որ այդ հարցը հուզում է բոլորին։ Այդի փասորեն այդ հարցը դեստալ չի կարելի հիվանդագիտական հարաբերությունը չէ պատրաստում թուրքեր ու ադրբեջանցիների այդ հաստատեք։ Պատերազմի երրորդ, չորրորդ օրը սկսեցիք դրա մասին խոսալ, այդ էլ աշհարքում։ Բայց որ այնինչ ձեր դուրը չի գալի, դա էլ աշհարքում է։ Վերջ, այո, ի վիճակի չեք, ունակ չեք, Փարշինյանը պետք է հեռանա, դուք պետք է հեռանաք, որովհետև տանում եք երկիրը կորցան ման։